Հայաստանի ապահով և անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Շարունակում ենք մեր թողարկումը, առաջին լրատվական ուղիղ եթերում Կրկին Մեհրաբյան օնլայնը, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր քննարկումը կշարունակենք մի երևույթի շուրջ, որը չգիտեմ կոչել ներքաղաքական, չկոչել ներքաղաքական, որովհետև արդեն շատերի կարծիքով ծավակի հոգնեցրել է եւ ոնց որ թե ինչպես փչացած զայնասկավառակը ընդհանրապես էլ նոր մոտիվներ չի հաղորդում եւ չի կարող հաղորդել նույնիսկ այն ամենի ֆոնին, ինչ տեղի ունեցավ երեկ։ Այդքան տարփողված, ազդարարված այդ աշխարհացունց տիեզերական այդ հանրահավաքը տեղի ունեցավ, որից հետո մի փոքր խումբ մարդիկ իրենց առաջնորդի արքեպիսկոպոս կամ սառեցված արքեպիսկոպոս Գալստանյանի հետ ուղևորվեցին դեպի Նորք, դեպի հանրային հեռուստաընկերություն, հանրային այն հարկատուների հաշվին աշխատող հեռուստաընկերություն եւ պահանջեցին ուղերձի համար եթեր, նրանց հրավիրեցին ներս, ուղերձը տեղի ունեցավ նաև հարցազրույց, ինչ-որ կոմպրոմիսի էին եկել, և բոլորը տեսան ուղղակի այդ ամենի պերճանքը և թշվառությունը հիմա արդեն համապետական մասշտաբով շնորհիվ ՀՄԿ-ի այդ ամենաընդարձակ ծածկույթի։ Մենք տեսնում ենք, որ այո, այս ամենը տեղի է ունենում Հայաստանի անխուսափելի ռազմավարական շրջադարձի ֆոնին, ինչը հաստատապես հաճելի չէ առնվազն Ռուսաստանին, ով նույնիսկ կիլլերները վարժեցնում եւ պաշտպանության նախարարության իրենց ուսումնական բազաներում վարժեցնում եւ ուղարկում այստեղ պետական հեղաշրջում անելու համար, գալիս բռնվում են, դե պետությունն էլ ինստիտուցիոնալ լուծումներ չի տալիս նման հնարավորության ճանապարհները փակելու համար, չգիտեմ, ինչ է բալանսավորում եւ բալանսավորվում։ Եվ ընդհանրապես այո, Ռուսաստանի դուրը չի գալիս շատ բան։ Եվ իզուր չի, որ այո, մեր տարածաշրջանում Ռուսաստանի թիվ 1 գործընկերը դարձել է Ադրբեջանը, նայեք այդ քծնաբարո հայտարարությունները, որոնցով հանդես է գալիս արտաքին հետախուզության պետ Նարիշկինը, ով Բաքվում էր եւ հանդիպեց Իլհամ Ալիևին, այնպիսի մի հայտարարությամբ հանդես եկավ, կարծեք թե չգիտեմ ինչ որ առաքյալի հետ էր հանդիպել։ Այնուամենայնիվ ունենք այն, ինչ ունենք, ընդ որում դա այն ֆոնին, երբ մնացած երկու երկրների ղեկավարները Նիկոլ Փաշինյանը եւ Սալոմեջ Զուրաբիշվիլին գտնվում են Փարիզում եւ այնտեղ հանդիպումներ են տեղի ունենում Էմանուել Մակրոնի հետ։ Այնտեղ մեկնարկում է ֆրանկոֆոնիայի հերթական գագաթնաժողովը, որին Հայաստանի եւ Վրաստանի ղեկավարները պիտի մասնակցեն։ Այսև մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավարում, սիրով ուզում եմ ներկայացնել քաղաքագետ Հարություն Մկրտչյան, ով նաև այս Եվրաքվեի
նախաձեռնող խմբի այդ 51 հոգուց բաղկացած խմբից մեկն է, բարով եք եկել, պարոն Մկրտչյան, շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրով, ես եմ շնորհակալ։ Պարոն Մկրտչյան, դուք էլ երևի երեկոյան ոչ այնքան հաճելիորեն, բայց զարմացաք, թե ինչ տեղի ունեցավ այսպես հանրային եթերում, մարդիկ նստած նայում էին, թե զարմանալու բան տեղի չունեցավ ոստամենայնի, զվարճացան մի քիչ, ձեր գնահատական նախ որպես քաղաքագետի և նաև որպես քաղաքացու, հա՞։ Եկեք որպես քաղաքագետի գնահատականը դուրս թողնենք, որովհետև մենք գործ ունենք քաղաքական խեղկատակի հետ բարի ուղիղ իմաստով, ամենաուղիղ և կոնկրետ իմաստով։ Ինձ մի բան այս ամեն ինչի մեջ հետաքրում, գիշերվա ժամը 12-ին ամբողջ հանրապետության մասշտաբով սփռվող հեռուստաընկերությամբ, հանրային հեռուստաընկերությամբ, եթեր տրամադրել արտակարգ ռեժիմով ինքնասառեցված հոգևորականի, չստացված քաղաքական գործիչ Վազգեն Գալստանյանին, հանուն ինչի, ինչ էր ուզում այդ մարդն ասել իվերդ։ Դե ոնց, ուղերձ, դե դա ուղերձ անվանել է իրականում 25 րոպեին ուղերձի համար պահանջել, բայց կարծես թե Բագրատ Գալստանյանը 2 րոպե անոց այն թեզերը, որ անընդհատ նետելադաշտ այդ թեզերը կրկնելուց հետո, ժողովրդական լեզվով ասած, քարկապ էր ընկեր և չգիտեր ժամանակ ինչպես սպանի, անգամ հաղորդավար Պետրոս Ղազարյանն էր 2 րոպե իրեն հիշեցնում, որ ունի խոսելու համար, ես անկեղծ ասած լրագրողի դիրքորոշումն էլ ինձ համար մի փոքր այսպես հարցերի տրամաբանություն, իմ համար անհասկանալի էր հարցնել նոյեմբերի 9-ից և հարցնել ինչ է անելու և դա հարցնել Բագրատ Գալստանյանից, հարցրեք մեզ, ասենք ինչ ենք անելու, դուրս ենք գալու, գրողի ծոցն ենք ուղարկելու նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որովհետև ես շարունակում եմ այդ տեսակետն առաջ քաշել, նոյեմբերի 9-ի փաստաթուղթի միայն մեկ կետ է մնացել, 9-րդ կետը, և դա մեզ ուզում են պարտադրել բոլոր հնարավոր ու անհնար ճանապարհներով, իսկ այն պնդումները, որ դրանից հրաժարվելը կբերի տարածաշրջանում պատերազմի, ես համաձայն չեմ, Պրահայի հայտարարությունը, տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը փակում այդ նոր ռազմական գործողության վերսկսման խնդիրը, և ի վերջո նոյեմբերի 9-ի փաստաթուղթը Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների մասին է, և նոյեմբերի 9-ի փաստաթղթից հրաժարվելը որևէ կերպ Ադրբեջանը չի կարող օգտագործել Հայաստանի Հանրապետության դեմ գործողություն սկսելու, որտեղ ըստ նոյեմբերի 9-ի կար Լաչինի միջանցք, կար Լեռնային Ղարաբաղի հայ բնակչություն, կար կոնկրետ տարածք, որտեղ հայերն ապրում են, և ի վերջո պատերազմ եղավ սեպտեմբեր 19-ին, որը ամբողջությամբ փոխեց ստատուս կվոն։ Այնպես որ բերել Բագրատ Գալստանյան քաղաքական խեղկատակին նստեցնել հանրային հեռուստաընկերության տաղավարում, խոսել նոյեմբերի 9-ից և դա ներկայացնել իբրև անբեկանելի փաստաթուղթ, որը պետք է այսպես թե այնպես իրականացվի, ես մեսիջը իմ համար սա էր։ Պարոն Մկրտչյան, ես սա եմ ֆիքսել, իսկ մնացածը դուք տեսեք, դուք խեղկատակ եք անվանում մի ամբողջ 100 քանի տարվա, 130 և ավելի տարվա մի կուսակցություն այսօր հայտարարեց, որ իրանք այս պահին սատարում են այդ սրբազան շարժմանը, հա՞։ Որ կուսակցությունը, դաշնակցությունը, այն դաշնակցությունը, որի դե ուրիշ չունի, որի շարքերից ծնվելա ոչ բարով Նաիրի Հունանյան, այն դաշնակցությունը, որի կարկառուն ներկայացուցիչները մանկատան շենքերի ու մանկատան երեխաների հաշվին հարստացել են, այն դաշնակցությունը, որի շրջապայրականների համաձայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու այսպես անկախությունը սակարկման առարկա է, բնական է, որ պիտի սատարի, պարոն Մերաբյան, զարմանալի բան չկա, այս մարդիկ գտել են իրար, ասեմ ավելին, այս կոնկրետ այս շրջանակները կառավարվում են մեկ կամ մի քանի կետից Հայաստանի Հանրապետությունից դուրս, որովհետև տեսեք թեզերը այդ մարդկանց, տեսեք այդ նույն Բագրատ Գալստանյանի թեզերը, խոսում են անկլավներից, պատգամավորներն ինչ են խոսում ազգային ժողովում, գնում են անկլավներում ինչ-որ վիդեոհոլովակներ են նկարահանում, իրենց սպասարկող մամուլն է այդ
թեզերն առաջնանում։ Գալիս եւ գրողը բանը հասավ նրան, որ այսօր փող արտգործ նախարարը պաշտոնապես հերքեց, որ անկլավների մասով որևէ բանակցություն խաղաղության պայմանագրի բանակցությունների շրջանակում չի գնում այս բանին եւ բոլոր այդ թեզերը, եթե չի գնում այդպիսի բանակցություններ, ապա դու ինչ ես խոսում, որ այս մարդիկ պիտի հաշիվ տան իրենց պետական մարմիններին, ուժային մարմիններին Հայաստանի Հանրապետության եւ ի վերջո Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Դուք ինչով եք զբաղված մեր երկրի ներսում։ Ալիևյան թեզեր, անգամ Ալիևյան թեզեր չեն, դա Ալիևը իր լավագույն երազներում կարող է դա տեսնել։ Դերանն է այդ թեզերի գլուխը հյուսիսում։ Այո, այո։ Եվ այս շրջանակների դեմ պետք է պայքարել ոչ թե հանրային հեռուստաընկերությամբ 300 հոգու, կարծես թե 300 հոգանոց ինչ-որ երթ է եղել, ըստ ինձ հաս, հա, 300 հոգանոց երթին ընդառաջ գնալ, գիշերվա ժամը 12-ին եթեր տրամադրել մի մարդու, որը պետք է հանրային հեռուստաընկերության եթերը ուղղակի մխտրի, ժողովրդական լեզվով ասած, եւ գնա ինչ ասեց, ինչ էր ուզում ասել, ինչի տրամադրվեց եթերը, նոյեմբերի 9-ի փաստաթղթից, որ հարցտվեցիք, ինչի այդպես ներկայացրեցիք, որ դա փակուղային մի փաստաթուղթ է, որը այսպես թե այնպես պիտի կատարվի, կարծես թե լրագրող ուզում էր Բագրատ Գալստանյանին մի իրավիճակի մեջ դնել, որ նա ասեր կամ հրաժարվելու եմ այդ տեքստից, իրականում ես համոզված եմ, որ ուզում էր լրագրողը դա ստանար, որովհետև Բագրատ Գալստանյանի տերերը առնվազն դա չեն նախատեսել քաղաքական առումով տերերը։ Եվ բայց ես տպավորություն ստացա, որ անկախ նրանից թե տերերն ինչ էին որոշել, բայց ոնց որ թե իրան բան չէին ասել, ինքը որտեղ որովհետև չգիտեր ինչ պատասխան։ Դե ինքը 25 ռոպեանոց ուղերձի ժամանակը սպանում էր անիմաստ ինչ որ հայտարարություններով եւ զավերը ստի մեջ մեղադրելով, ստախոս հասկացանք, հա, այդ մարդը քաղաքական կոնկրետ իշխանությունը վերնախավը տվելա խոստումներ, որ կամ չի կատարել, կամ թերի է կատարել, կամ դեռ կատարման փուլում է։ Կարող եք որոշել ինչպես ուզում եք, բայց ինչպես ասում են դու չես։ Դրանից պիտի չխոսի Բագրատ Գալստանյանը։ Բագրատ Գալստանյանը, Բագրատ Գալստանյանը պաշտոնապես ասում է, մի քանի դրվագով ապացուցված սուտասան է։ Մականուն էլ ունի, չէ՞, ոնց որ համապատասխան։ Կարծես թե դա էլ իշխանական падգամավորներն են կնքել նրան այդպես։ Իրականում կա ճշմարտություն, որտեղ մարդը իր շարժումը սկսելուց, ես հենց սկզբից կամ շարժումը սկսելուց առաջ ստերով լցրեց մեր քաղաքացիների գլուխը, որ ոսկեպարի եկեղեցին շուտով մսկիթ է դառնում, զիջել են, կիրանցը տվին, ոսկեպարը տվին, տավուշն են տալիս, գալիս եմ տավուշը փրկեմ։ Մայիսի 9-ին մեր հայրենակիցները շատ-շատերը, գուցե նաև մեր շրջապատում, մարդիկ, ովքեր սրտացավ էին իրոք տավուշի համար, այն բարձրացած ստերին էին ականջալուր եղել, որը որ բարձրացրել էր Բագրատ Գալստանյանը, դուրս եկան հրապարակ, որպեսզի տավուշի հարցով ունենային երկխոսություն, քննարկում, բայց այս մարդը բերեց 1 ժամ 15 րոպե, 1 ժամ 90 օր, չգիտեմ, 9 օր, 9 ամիս, դե գիտեք, պարսել եք, կանգնեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ասեք, մենք գնում ենք 2026-ին ընդառաջ, այսինչ կապիկություն է ժողովրդական լեզվով ասած։ Եվ մեծ հաշվով ես անկեղծ եմ ասում, չեմ էլ ցանկանում, որ մենք սրա մասը դառնանք։ Այս սրա կողմերը երկուսն են, ժամանակն ասում։ Երկուսն են, նորվա իշխանությունը եւ Բագրատ Գալստանյանը։ Մի բան էլ ասեմ եւ շատ կարճ ու ավարտեմ։ Ես նկատել եմ նմանություն գործողությունների մեջ, հայտարարությունների, լեքսիկոնի եւ խոսույթի մեջ, ինչպես Բագրատ Գալստանյանի մոտ, այնպես էլ Նիկոլ Փաշինյանի, նրանք երկուսն էլ իրար նման հայտարարություններ են անում։ Տեսեք, ինչո՞ւ շատ բարձ։ Բագրատ Գալստանյանը խոսում էր ինչ-որ փորով ոստիկաններից։ Վարչապետ Փաշինյանը վերջերս նկատել է, որ մեր ոստիկանները 40-ից անց սկսում են փոր ունենալ։ Դա մեկ։ Հաջորդը ավելի լուրջ հարցերի անդրադառնալ՝ տարածաշրջանացում, բալանսավորված քաղաքականություն։ Բագրատ Գալստանյանը խոսում է եւ խոսում էր բալանսավորված քաղաքականության մասին, եւ կարծես թե օրվա իշխանություններն էլ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր գրառմամբ եւս ազդարարել է բալանսավորված քաղաքականության մեկնարկի մասին եւ այդ քաղաքականությունը որդեգրելու մասին։ Սա երկրորդ նմանությունն է։ Երրորդ նմանությունը, էլի մի փոքր Բագրատ Գալստանյանը այնքան վատ եւ այսպես ոչ այնքան լուրջ հարցերում է նման Նիկոլ Փաշինյանին, կամ փորձում են նրանք մեկը մյուսին նմանվել, հեծանիվ վարելը,
Բագրատ Գալստանյանը առավոտից երեկո շարժումը նոյեմբերի 9-ի, երբ որ մայիսի 9-ի, երբ որ մարել էր, փողոցներում մատնանշում էր, «Այ դու Նիկոլ Փաշինյան, այն ժամանակ հեծանիվով էիր պատտվում»։ Եվ այդ հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանը սկսեց գրեթե ամենօրյա ռեժիմով հեծանիվով ինչ-որ տեղ գնալ։ Ժողովուրդ ջան, չէ էլի։ Անլուրջ է սա, հատկապես այն ֆոնին, որ Հայաստանի Հանրապետության առաջ ծառացած են բազմաթիվ մարտահրավերներ, եւ եթե Բագրատ Գալստանյանը եւ իր հովանավորները փորձում են այդ խնդիրները եւ այդ մարտահրավերները ստվերել, որպեսզի մենք չնկատենք եւ այդ ինչ որ մի этаպում պատուհաս դառնա մեր գլխին, ապա որ իշխանությունները պետք է այդ խնդիրներին պարզ ճակատով նայեն եւ լուծումներ տան։ Եվ չպիտի մտնեն այս խաղի մեջ։ Պարոն Մկրտչյան, դե հիմա ասենք թե ես եւ դուք եւ պարոն Գալստանյանը, չնայած ինքը մեղվում է այդ դիմելաձևից, դե մի ոնց ասեմ, լավ։ Պարոն Գալստանյանը կարող ենք ասենք նույնական մոտեցումներ ունենալ բազմապատկման աղյուսակի վերաբերյալ, բայց չեղավ, որ մենք իրենց նմանակում ենք կամ ինքը մեզ, ասենք լավ, այդ դնենք մի կողմ, հիմա գանք այդ բալանսավորմանը եւ բալանսավորվածությանը, հա, ես բալանսավորման քաղաքականության այսպես ուղակի կողմնակից եմ շատ պարզ պատճառով, դա քաղաքականություն է ուղված եղած անհավասարակշռությունները հավասարակշռելու։ Դեմ չեմ, ես էլ եմ համաձայն ես, բայց այս պահին խոսել բալանսավորված քաղաքականությունից, դա այնքան էլ բալանսավորող քաղաքականությունից ենք մենք առայժմ խոսում։ Մեր տարածաշրջանում ռուս-ադրբեջանական գործակցությունը վերելը մի հստակ դիսբալանսի ուղված ընդդեմ մեզ, ցափաստ։ Հարցս հետևյալն է. Եթե ձեր քաղաքականությունը բալանսավորված է, ո՞նց է բալանսավորված։ Այսինքն մեր նշարի վրա այդ ինչ հավելյալ կշռակար է դրված, որպեսզի այդ գործակցությամբ ձևավորված դիսբալանսը բալանսավորվի։ Ես էլ եմ դա ասում։ Հիմա այս ֆոնին կներեք, ես նաև տեսնում եմ, այսպես ասենք, աստղերը երկնքում այնպես դասավորվեցին, հա, որ մենք հայտարարեցինք, որ 27,560 ստորագրություն ենք հավաքել, այսօր ի դեպ մենք ոնց որ թե անցանք 30,000-ի շեմը արդեն, եւ այս տեմպն էլ գնալով մեծանում է, մեզ հաշված օրեր են մնում այդ 50,000-ը հավաքելու, ինչը հետ կապված մենք կզեկուցենք մեր հանրությանը, սա մի կողմ։ Մյուսը մենք տեսնում ենք, մեր արտգործնախարարը մասնակցում է Վարշավայում անվտանգության համաժողովին եւ չափազանց ուշագրավ հայտարարություններով է հանդես գալիս, կապված օրինակ ՀԱՊԿ-ի հետ, որ մենք չենք տեսնում մեզ այդ կազմակերպության մեջ։ Չնայած դուրս գալու հետ կապված այդ ռիսկերը մենք ցած զգուշավորությամբ հաշվում ենք, բայց չենք տեսնում։ Այստեղ առանցքային է այդ թեզը։ Հաջորդը մենք տեսնում ենք, այո, ֆրանկոֆոնիայի հերթական գագաթնաժողովն է, Նիկոլ Փաշինյանը գնում է մասնակցելու։ Այս ամենը, այս այստեղ տեսնում են բալանսավորում, հա, բալանսավորման, այսպես տարը շատ հստակ ատրիբուտ, այսպես քայլ, շատ կարևոր, բայց դրան էլ նախորդում էր ինչ որ եվրասիական մի ապուշություն, որտեղ խոսում են թվայնացումից եվրասիական, միջդեռ ասենք Windows-ը հերիքա, որ Microsoft-ը էլ թարմացումներ չուղարկի, կոմպյուտերները վերածվում են դդումի, հա, ոնց որ են մոխրոտիկի հեքիաթի մեջ։ Եվ գնում ենք իր շրջանը, ասենք Կիր Մատյաններ, հա, Մատիտը ականջի դրած, որն էլ պետքա պահվի կենտրոնում Կրեմլում, անընդհատ էս ինչն էս թվայնացնում, ինչով, ես մի քիչ լավ չեմ հասկանում։ Ոնց լուրջ ամբողջ օրը իր կոֆե բրեյքերով, նախաճաշով, ճաշով, ընթրիկով, վերջում էլ ոքելից խմիչքներով, ինչը այդ միջավայրում պարտադիր է, հա, այս ծախսերը, այս հիմար խոսակցությունների համար իբր խորացնում ու զարգացնում ենք։
հա։ Այստեղ սենց երկակի իրավիճակ ձեր մեկնաբանություն։ Այ ես էլ դա եմ ասում, որ եթե Բագրատ Գալստանյանը խոսում է բալանսավորված քաղաքականությունից եւ բալանսավորող քաղաքականությունից, նա նկատի ունի Հայաստանի Հանրապետությունը պահել ռուսական ծիրում, պահել իբրև գաղութ Ռուսաստանի դաշնությանը։ Այդ հասկանալի է։ Դա ակնհայտ է։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանը խոսում է բալանսավորված քաղաքականությունից եւ բալանսավորող քաղաքականությունից, այս հատկապես իր հայտարարությունների ֆոնին, ապա առնվազն ես գործողություն եմ ակնկալում, որպեսզի ինքս էլ այդ քաղաքականության կողմնակից լինեմ եւ հավատամ այդ օրակարգին։ Հակառակ պարագայում, գիտեք, մնալ հապկում եւ շարունակել բալանսավորող կամ բալանսավորված քաղաքականությունից, դա ցանդաբանություն է։ Մնալ ԵԱՏՄ-ում եւ խոսել դրանից էլի լուրջ չի։ Ռուսաստանի Դաշնության հետ երկկողմ պայմանագրերը պահել, չգործող պայմանագրերը պահել եւ սպառնալիք հանդիսացող հապկի անդամակցությունը պահել։ Պահել եւ դուք եք ասում, ես չեմ ասում։ Այո, եւ դա ներկայացնել որպես բալանսավորված քաղաքականության մեկնարկ, դա անլուրջ է։ Եթե գնում ենք քաղաքականության բալանսավորման, եկեք բալանսավորենք այդ քաղաքականությունը։ Հիմա բալանսավորված չի։ Միաթե դիսբալանսը։ Միաթե դավաճանած կողմին իր տեղը ցույց տանք, ազգովի։ Ազգովի։ Սա ոչ Նիկոլ Փաշինյանի հարցն է, ոչ իմ եւ ձեր, ոչ մեկ այլ քաղաքական որևէ մեկի հարցը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարցն է, մեր ժողովրդի հարցն է։ Սա պիտի ժողովուրդը լուծի։ Առաջ մի քանի պարզ պատճառով, որպեսզի չկրկնվի նոր հոկտեմբերի 27 մեր երկրում, որովհետեւ Ռուսաստանից ինչ են վայրացնում։ Գալիս էին, պարապած, վարժեցված, հյուսիսային դերևակայել, Ռոստովի Վագների զորախմբերում, չգիտեմ, վարժեցրած էս խմբերը գալիս էին իրականացնեին։ Ինչի՞, որովհետև Ռուսաստանի Դաշնությունից անընդհատ հնչում է հայտարարություն, որ օրվա իշխանությունը չի ներկայացնում ժողովրդի կամքը։ Հա, իրենք են ներկայացնում։ Ռուսներն են ներկայացնում։ Իրենք լավ գիտեն։ Իսկ եթե մենք ուզում ենք իմանալ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքը, տվեք այդ հնարավորությունը, իրականում սահմանադրությունը եւ օրենսդրությունը տվել է, իհարկե բազմաթիվ խնդիրներով, բարդություններով, թերություններով, մեր ստորագրահավաքի նպատակիունը։ Ներողություն, այս ստորագրահավաքի մասին օրենքը Սերժ Սարգսյանի չակերտավոր իրավաբանների կողմից մոգոնաց։ Հերապյան Սերժ Սարգսյանի մոգոնացը չի եւ դա ո՞ր օրենքը միջև այսօր հարմար իրենց հակով տեղավորված չի։ Ես այդ հարցում իրականում շատ դժգոհ եմ օրվա իշխանության վարած քաղաքականության հետ, կտրականապես համաձայն չեմ, թե կադրային մասով, թե առհասարակ օրենսդրական փոփոխությունների մասով, այնպես ինչպես Սերժը փոխանցել է իրենց սկուտերի վրա, այնպես էլ իրենք շարունակել են այդ սկուտերը իրենց դեմը դնել եւ լավ կամ վատ, այսպես քիչ թե շատ ձեռբերումներով վայելել։ Այնպես որ ես ինչպես մնացած օրենքները դա էլ չփոխվեց։ Բարդություններ շատ կան, բայց մեր ժողովուրդը պիտի ուժ գտնի իր մեջ եւ հատկապես հյուսիսից, Ռուսաստանի Դաշնությունից վայրահաչող այդ պաշտոնյաներին ասի, որ այստեղ որոշողը ես եմ։ Ամեն մեկը Հայաստանի Հանրապետության ամեն քաղաքացի։ Եվ ոչ Նիկոլ Փաշինյանը կարող է ինքնագլուխ Սերժ Սարգսյանի օրինակին հետևել եւ մեկ գիշերվա մեջ մեր կողմնորոշումը փոխել, ոչ էլ որևէ այլ քաղաքական ուժ եւ նրա առաջնորդ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ստորագրահավաքով կոնկրետ համահեղինակ են դառնում, համահեղինակ են դառնում։ Այն 51 հոգու հետ։ Եվ գիտեք ինչ եմ, որից մեկը դուք եք, համահեղինակ բառը ձեր թույլտվությամբ չօգտագործեմ, քանի մեր ստորագրահավաքին եկող հիմնականում են 40-ից վեր տարիքային խմբի ներկայացուցիչներն, ասում են գալիս եմ իմ երեխայի ապագայի համար, գալիս եմ իմ թոռների ապագայի համար, եւ սա ապագայի համար դրվող քար է, որի մասնակիցն են յուրաքանչյուրը։ Յուրաքանչյուրը այստեղ մասնակից է եւ իր ապագան է այդ ստորագրությամբ եւ իր անձնական պատասխանատվությունը այդ կուրսի համար։ Այո, այո, եւ այստեղ փակում է նոր հոկտեմբերի 27-ի գիծը։ Նախ հաջորդը, մեր քաղաքացիները մեկ այլ կարեւոր խնդիր են լուծում։ Այս օրակարգի կողմնակից ուժերը, մարդիկ, անհատները, խմբերը, դրանք այն մարդիկ են, որ առնվազն Լուբյանկայից չեն սնվում։ Իհարկե
այն մարդիկ են, որ Հայաստանի Հանրապետության պետականության տակ ռումբեր չեն տեղադրում եւ չեն քննարկում ընդհանրապես։ Այո։ Որվա իշխանություններին քննադատում են, այո, պետք եղած ժամանակ քննադատում են, երբ որ իշխանությունները լավ գործ են անում, ծափահարում են եւ ողջունում են։ Իսկ երբ վտանգվում են, նաեւ պատրաստ են պաշտպանելու, բազմիցս, այո, այդ մարդիկ պաշտպանել են շատ ավելի անզնրվիրաբար, քան անգամ օրվա իշխանության շատ-շատ ներկայացուցիչներ։ Այս մարդիկ, այս երկիրը, այս պետությունը սիրող մարդիկ են, որ առաջարկել են այս օրակարգը։ Եվ հիմա ովքեր միանում են այս օրակարգին, շատ լավ։ Ովքեր չեն միանում, խոսում են ինչ-որ բալանսավորող եւ բալանսավորված քաղաքականություններից, մերժելով այս օրակարգը։ Այդ մարդիկ տեղավորվում են հակառակ ճամբարում։ Չկա այլ տարբերակ, ժողովուրդ, այդ եւ տարբերակը, որ մեր գլուխներում անութապ փորձում են մցնել, երկու աթոռի վրա նստելու քաղաքականությունը հնարավոր չէ, ծախողված է եւ տարածաշրջանում անհնար է։ Թվում է հնարավոր է, հիմա այդ աթոռները այո, լայվում են, կարելի է վանդամի նման սենց պահել, բայց ավելի հեռացավ էլ ոտերիտ երկարությունը չի բավարարում։ Այո, այո, եւ այս իրավիճակում մեջտեղն էլ անդունդ է։ Մեջտեղն էլ անդունդ է եւ ցավոք սրտի մինչեւ այս պահը իմ ունեցած տպավորությամբ մենք այսպես փորձում ենք եւ-եւով շարունակել, բալանսավորվել, զգուշավոր լինել, հապկից դուրս չգալ, որովհետեւ ԵԱՏՄ-ից դուրս կհանեն։ Չէ, դուրս գալ, բայց դուրս չգալ։ Դուրս գալ կամ դուրս չգալ։ Չէ, բայց դուրս չգալ։ Կողմը լալով, դեմը լալ էս դեպքում նաև ինչու ոչ։ Չգիտեմ, անհասկանալի է եւ իրականում ստորագրահավաքին մասնակցող մեր քաղաքացիների մոտ նաև շփումների արդյունքում ինձ մոտ էսպիսի մի տպավորություն է, որ մարդիկ իրավիճակի հետ կապված ուզում են կողմնորոշված դիրքորոշում։ Ամենակարևորը, ասում են, հարգելի իշխանություններ, կողմնորոշվեք։ Անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ասում են, լավ, եթե դուք կանգնում ասում եք հապկը սպառնալիք է, հապկը, չգիտեմ, մեր դեմ պատերազմը պլանավոր է, հապկում մենք անելիք չունենք, սառեցել ենք, մեր դեմ պատերազմ ստանձնելու, մի խոսքով հապկը Հայաստանի պետականության տակ դրված ռումբա։ Բելարուսի հետ մենք իջեցրել ենք մեր հարաբերությունների մակարդակը։ Դեսպանը վեր են գածտեղ, Բելարուսի վարչապետն էլ գալիս վեր է անգնում էլի այդ հիմար ժողովին, մեր վարչապետն էլ գնում դիմավորում է մի կոլխոզի, մի ինչ-որ ֆաշիստի, այո, եւ մարդասպանի Հայաստանի Հանրապետության ժողովրդն ասում է կողմնորոշվեք, պարոնակ, կողմնորոշվեք, դուք հիմա մեր դեմ պատերազմ հրահարողների հետ շարունակում եք նույն դաշինքում մնալ, գլուխները ջայլամի պես ավազի մեջ կոխելու, ասել, որ մեր շուրջը ոչինչ չի կատարվում, սա նորմալ է, նորմալ է, որ հապկը մեր սահմանները չի ճանաչում, նորմալ է, որ հապկում Ադրբեջանը հապկում ու ավելի շատ դաշնակից ունի, քան մենք, նորմալ է, որ ռուսներն ու ադրբեջանցիները փետրվարի 22-ից 22 թվականի դաշնակցային պայմանագիր ունեն ու մեր ծոցից ինֆորմացիոն արտահոսք են ապահովում Բաքվին, այդ սա նորմալ է, ու այս օրակարգին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից առաջ քաշված օրակարգին, ստորագրությամբ ամրագրված օրակարգին, ասում եք, ժամանակավոր է, պա, դե գիտեք, դե այս դեպքում շատ կարճ է ամեն ինչին մնացել, նկատի ունեմ քաղաքական լայն պրոցեսներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ուշի ուշով հետևեն, խոշորացույցը ձեռքներին հետևեն ու կառավարման այդ այսպես պարանը իրենց ձեռքից բաց չթողեն, որպեսզի իրադարձությունները հետագայում զարգան այնպես, ինչպես իրենք են ցանկանում, իրենց քվեյով, իրենց ստորագրությամբ, իրենց հանրաքվեի մասնակցությամբ, այնպես ինչպես կդասավորվի իրադարձությունները։ Ժողովուրդը պետք է հասկանա, որ այս իրավիճակի հանգուցալուցողը ինքն է, որևէ քաղաքական ուժ, ինչքան էլ սիրենք, համակրենք, ատենք, որևէ քաղաքական ուժ պետության հեռավոր ապագայի հետ կապված ծրագրերում պիտի չսխալվի։ Եվ մենք էլ ենք ասում, որ այս իրավիճակում օրվա իշխանություններին թույլ չենք տալու, որպեսզի սայթակեն, թույլ չենք տալու, որպեսզի սխալներ գործեն, ամեն ինչ անելու ենք, որպեսզի
այս իրավիճակից Հայաստանի Հանրապետությունը դուրս գա մաքսիմալ քիչ վնասներով եւ ընդհակառակը նաեւ ուժեղացած եւ մեր օրակարգ հենց սրա մասին է։ Դե ինչ, պարոն Մկրտչյան, դա ոնց որ ասում են վերջին արդյունքում, իսկ առաջիկա օրերին մեզ օր առաջ, այո, այս տեմպով գնալով այդ 50,000-ին հասնելը պետք, դե իսկ առաջիկա օրերի համար մեր քաղաքացիներին եմ ուզում դիմել, սիրելի հայրենակիցներ, կան մարդիկ ասում են, գիտեք, ժողովուրդ ջան, ժամանակս շիները աշխատանքի մեջ եմ եղել, մոռացել եի մտից սերթել շաբաթ կիրակի, դուք չեք կարողանում, որովհետև օրենքնա Սերժ Սարգսյանի գրած այդպես պահանջում, մենք կմասնակցենք 300,000-ի դեպքում ստորագրության, ժողովուրդ ջան, 50,000-ին մնացել ընդամենը 20,000-ից էլ քիչ ստորագրություն, դուք ինքներդ գնացեք եւ ձեզանից յուրաքանչյուրը մասնակից է եղեք այդ պրոցեսի, որովհետեւ 50,000-ը հավաքվելուն պես կարծում եմ մենք կարկախենք գործընթացը եւ կդիմենք ազգային ժողով ժամկետների հարցում իհարկե քննարկում ունենալով, պետք չէ սпасել 300,000-ին, ասածս դա է, դուք էս 50,000-ի մեջ հիմնակարը դրեք։ Իսկ Արտակ Զեյնալյանն էր ասում, տեղերը սահմանափակ։ Այո, տեղերը իրականում սահմանափակ են եւ գալու է ժամանակ, ես համոզված եմ, որ իրականում այս օրակարգի մեջ տեղավորվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Դե ի՞նչ, իսկ վաղը մենք պլանավորել ենք այցելել մեր սիրելի Գյումրին։ Այո։ Հարգելի գյումրեցիներ, մենք անհամբեր սպասում ենք ձեզ հետ հանդիպելուն։ Սպասենք կը, այո։ Այո։ Եվ այն ուղերձով, որ Գյումրին ոչ թե պուճախ է, այլ հենց Գյումրին ինքը եւս Եվրոպա է։ Այո։ Դե ի՞նչ, մինչ հանդիպում Գյումրիում, իսկ մենք կհանդիպենք արդեն վաղը, բարին ընձեզ։